Պարոն Գրիգորյան, ըստ էության այսօր պետք է չեղարկվեր հանրավակը, բայց մարտիկ հավաքվեցին հանրապետության հրապարակում եւ կարծես թե օրակարգ է փոխվում, ինչ կասեք ընդհանրապես, հա, ստեղծված իրավիճակի մասին։ Գիտեք, առհասարակ առաջի հենց հարցադրումը, կարծես թե պետք է չեղարկվեր հանրահավաքը, ես դա ոչ կորեկտ եմ համարում, ու ասեմ ինչու, որովհետև հանրահավաքը դա մեր հայ ազգի արդարացից հասունն է, ու ոչ մեկին իրավունք տրված չի որոշել, երբ լինում է հանրահավաք, իսկ երբ չի լինում, երբ նա մանավանդ չեղարկել հանրահավաքը, դրանից երկու ժամ առաջ, դա ես կգնում եմ առնվազն անշնորհություն եւ անթույլատրություն։ Երկրորդը, մենք այսօր տեսնում ենք արդեն, որ այսպես կոչված կոմիտեն չի վայելում մեր բնակչության ճնշող մեծամասնության վստահությունը, համենայն դեպս Facebook-յան գրառումները եւ մարդկանց կարծիքը, ինչ մենք հարցնում ենք, դրա մասին են վկայում, որ նրանք չեն վստահում այսպես կոչված կոմիտեին եւ պահանջում են գործում քայլեր։ Ես գտնում եմ, որ այսօր այս ահագնացող պատանի երեսի առջև համար մեկ գոյաբանական խնդիրը մեր համար առաջին հերթին պահանջել եւ անել ամեն ինչ, ամեն հնարավորը, որպեսզի ազատ արձակվեն գեներալներ Միքայել Ավզումանյանը եւ գեներալներ Գրիգորի Խաչատուրովը, որովհետեւ միայն նման մարտական գեներալներն են ունակ այսօր կոորդինացնել, ղեկավարել ու առաջնորդել փառապած հայոց բանակը։ Մենք այսօր արդեն կայնացենք պատերազմի եզրին եւ նման գեներալների ապօրինի անազատության մեջ գտնվելը համարում եմ անընդունելի։ Մենք պետք է ամեն ինչ անենք առաջին հերթին արտաքին թշնամուց պաշտպանելու համար։ Երկրորդը, մեր Արցախի ուրերի եւ եղբայրների տեղակայման հարցը, որը իրենք դա ավելի շատ քրոնիկ խնդիր է, բայց ես գտնում եմ նաեւ, որ այն հոս բազմությունը, որ օրեր շարունակ հավաքվում էր այստեղ եւ այսպես կոչված կոմիտեն միայն իրեն հայտնի պայմաններով, փողոցներով մանդալով, եսիմինչ ադուլեր հայտարարելով փաստացի մսխեց, դա ունենալու է իր գնահատականը։ Մեր ժողովուրդը պետք է հասկանա, ու նաև այն մարդիկ, ով կանգնած է կոմիտեի հետևում, այդ թվում նաև իմ կարծիքով կոլեկտիվ արևմուտքը, պետք է հասկանա, որ դա չի անցնել։ Պարոն Գրիգորյան, բայց ազգային կոմիտեի համախոհները դեմ են օրակարգ փոխելուն, ասում են իրենց նպատակը Նիկոլի հրաժարականն է եւ ոչ թե առաջին հերթին ազգային կոմիտեն ընտրում է ազգը, այլ ոչ թե նշանակվում է, ռուսերը լավ խոսք ունեն, միջդուսաբույլ չի, հա, ընտրում է ազգը, ոչ թե նշանակում են ինչ-որ տարբեր կաբինետներում նստած, ինքնահռչակվում են, ինքնանշանակվում են եւ փորձում են ամբողջ ժողովրդի անունից խոսել։ Թող մեկը կանգնի, ասի այդ ազգային կոմիտե կոչվածից, որևիցե մեկը, այդ հարցրեք ժողովրդին, որևիցե մեկը վայելում է վստահություն, որևիցե մեկը կարա առաջնորդի իմ նման մարդկանց, այդ հարցրեք, դա ծիծաղալու է։ Այնտեղ մարդիկ կան, նույնիսկ իրանց սեփական շենքում վերելակը կանչեն, վերելակը չի գա, ինչի մասին է խոսքը։ Բայց վաղն էլ, եթե հանրահավաք լինի, էլի մարդիկ գործողություն են պահանջում, ինչպես եք դուք տեսնում, հա։ Մենք տեսնում ենք, որ առաջինը ինչ մենք պետք է անենք, մենք պետք է ակտիվ իմ կարծիքով քայլեր ձեռնարկենք գեներալներին ազատելու ուղղությամբ։ Երկրորդը, մենք պետք է փորձենք կոնսոլիդացնել մեր, ու այնպես չէ, որ ասենք մենք լիդերություն վերցնենք եւ այլն, ուրեմն մեր հանրապետությունում շատ վատ, այսպես ասեմ, տրադիցիա ասեմ, ինչ ասեմ, ձևավորվելա, որ առաջնորդներին նշանակում են, առաջնորդները ծնվում են պայքարի մեջ, ու առաջնորդերին բարձացնում է վահանի վրա իրենց հայրենակիցները, ինչպես ֆիդայինների մեջ բարձացնում էին վահանի վրա ֆիդայինները իրենց առաջնորդին, Անդրանիկ Օզանյանը սովորական, չգիտեմ, հայրենի այդ խոսքը, ոնց է Արուժինոսից, աղբյուր Սերոկի, բայց նա դարավ Անդրանիկ, մեզ Անդրանիկ ապե, Զանգեզուրի միջանցքը թուլ չի տվե, որ 100 տարի առաջ թուրքերը անցկացնեն, դա թուլ չի տվե Անդրանիկը, Փարապանձ Անդրանիկը, Մեծն Անդրանիկը, այսօր այդ Անդրանիկը չկա, մեզ պարտադիր է
կյանքի օդի ջրի պես անհրաժեշտ է, որ այդ երկու գեներալը լինեն ազատության մեջ, սկսեն կազմակերպել բանա մեր արտաքին պաշտպանությունը։ Իսկ երկրում մնացած հարցերը, ինչ վերաբերում է ներքին քաղաքական օրակարգին, առաջի հերթին պետք է լքեն քաղաքական դաշտն ու հարթակը բոլոր նրանք, ով աֆիլացված են նախկին իշխանությունների հետ, որովհետև այս իրավիճակը նախկին բոլոր իշխանությունների ապաշնոր, անթույլատրելի, անամոթ քաղաքականության արդյունքը։ Մարդիկ, որոնք լքեցին Արցախը, այսպես կոչված գեներալներ, կան գեներալներ, որ առ այսօր մնացին ընտեղ, ու ես գիտեմ ինչի համար մնացին, կան տղեկ մինչև վերջի փամփուշտը կռվան պատվով մահացան, զոհվեցին, մարտիրոսվեցին, իսկ մարդիկ, որոնք հայտարարում էին, որ իրանք վերջինն են լքելու Արցախը, այսօր արդեն գտնվում են Երևանում, դա անթույլատրելի է, գոնե, գիտեք, դա վերաբերվում է նաև երկրի ղեկավարներին, գիտեք ինչ կա, այդ երկիրը գոնե գնալուց սիրուն ձև գնացեք, էլի, գնալուց սիրուն ձև գնացեք, տղամարդավարի գնացեք, խափանել եք, քանդեցիք, երկիրը կորցրեցինք, գոնե պատիվ, նամուս ունեցեք, սիրուն ձև գնացեք, ինձ գնացեք, որպես ձեզ որպես տղամարդ հիշեն։ Ինչ որ եղավ, եղավ արդեն, հասկանում եք, մենք այսօր գոյաբանական խնդիր ունենք, հարգելի հրավիրը, մենք այսօր բոլորս պետք է կպնենք մեր երկրի պաշտպանությունը կառուցենք, ես զինվորական չեմ, ես համաճարակաբան եմ, բայց ես ասում եմ, կան տղերք, դուք էլ եք երևի շատ են ճանաչում, իմ մարտական ընկերները, մեր գեներալներին էլ չեմ շեշտում, բայց միջին օղակում, Մխիթար Ահասյանը, իրան նման տղաներ կան, որոնք կարան կազմակերպեն հավուր պատշաճի պաշտպանությունը, ու մենք նույնիսկ սկուտեղի վրա, ոնց որ մեր տղաները 2020-ին սկուտեղի վրա տվեցին, ուզում էին տային Թուրքին, սկուտեղի վրից Թուրքիա ատամ փշրեցին, մենք այսօր կարող ենք, մենք այդ ազգը չենք, որ ողբանք, վնգստանք, նվնվանք, ասենք ամեն ինչ կորած է, ասել եմ, նորից կրկնում եմ, անհնար է, մենակ այն ժամանակ, երբ որ ձեր դագաղի կափարիչի վրա արդեն ձեր ընկերներն ու բարեկամները հող են մտցնում, մինչև վերջ կռվել ապետ, մինչև վերջ, մեր թշնամուն պիտի սարսափ կերցնեն, պիտի սարսափեն, թե ներքին թշնամիները, թե արտաքին, սարսափ, բարի բուն իմաստով, պիտի իրանք սարսափեն, իրանք, իրանց կանանիք, իրանց երեխեքը, իրանց ամեն ինչը պիտի սարսափեն։ Պարոն Գրիգորյան, թեպետ չեղարկվել էր հարավակը, բայց մենք տեսանք, որ հարթակում կանգնած առաջնորդները հրապարակում են, ինչպես սա կբացատրեք։ Իրենք իրենց առաջնորդ համարում են, դա է ուզում ասեք, ու ես որքանով գիտեմ, իրանք պետք է գնային մեր Արցախից տեղահանված քույրերի և եղբայրների հարցերով զբաղվեն, պարզապես ըստ երևույթին վախը, որ կարող է հավաքված ժողովուրդը, ժողովուրդում ծնվի նոր առաջնորդ, այդ վախը իրանց ստիպեց մոռանալ մեր Արցախի քույրերի և եղբայրների մասին և վազելով գալ այստեղ, դա իմ կարծիքն է։